Սյունիքի մարզի Սվարանց գյուղն է։ Այստեղ շուտով արցախցի ընտանիքներ են վերաբնակեցվելու։ Թուֆենկյան բարեգործական հիմնադրամը գյուղում նոր թաղամաս է կառուցում, որ արցախցի 20 ընտանիք այստեղ նոր կյանք սկսի ու ապագան շարունակի կառուցել հենց հայրենիքում։ Մեր ընդհանուր ծրագիրը բավական երկար ժամանակ ընթացքի մեջ է։ Վերջերս հիմա նոր 10 տուններ սարքած ենք տեղահանված Արցախի գյուղացիներուն համար, որ Սյունիքի կիսադատարկ գյուղերուն վերաբնականացնենք եւ այդ նույն ժամանակ արցախցիները իրենք տեղ կունենան եւ արագորեն իրենք իրենք ոտքի վրա կրնան կանգնել։ Հող կհատկացնեն Սվարանցում վերաբնակեցվող ընտանիքներին, անասուններ, սերմեր, բայց առաջին հերթին ենթակառուցվածքներ պետք է ստեղծվեն։ Սվարանցում մանկապարտեզ ունենալու հարցը ID Bank-ն է իր վրա վերցրել։ Մանկապարտեզի ստեղծման համար անհրաժեշտ 21 հազար դոլարը ամբողջությամբ ID Bank-ը կհատկացնի, կողք կողքի ծրագրի շրջանակներում տրամադրելով 10 միլիոն դրամ։ Կարծում ենք, որ այս փուլում համայնքային զարգացման տեսանկյունից էլ է շատ կարևոր մանկապարտեզի ստեղծումը այս բնակավայրում, որովհետև մեր տեղեկություններով այստեղ մանկապարտեզ չի եղել առհասարակ եւ ոչ միայն արցախցի վերաբնակեցված ընտանիքների, այլև տեղում ապրող բնակիչների համար սա շատ կարևոր նախաձեռնություն է, ուստի ID Bank-ը որոշեց միանալ հենց մանկապարտեզի շինարարության աշխատանքներին։ Հիմա որ նոր ընտանիքներ կբերենք, որ երեխաներով պիտի ըլլան, այդ երեխաները մանկապարտեզի պետք է ունենան եւ ուրեմն ID Bank-ի միջոցով մենք պիտի կարենանք տեղ մը դասավորել իրենց գյուղի կենտրոնի շենքին մեջ, վարչական շենքին մեջ։ Արցախցիների սոցիալական խնդիրների թեթևացմանն ուղղված կողք կողքի ծրագիրը ID Bank-ը մեկնարկել է դեռ 2024-ից։ Բանկի սոցիալական պատասխանատվության այս նախաձեռնությամբ բազմաթիվ խնդիրներ են լուծվել արցախցիների համար։ Կողք կողքի ծրագիրը մեկնարկից ի վեր մինչև այս տարվա ավարտը 150 միլիոն դրամի աջակցություն կցուցաբերի արցախցի մեր հայրենակիցներին, ընտանիքներին, եւ ծրագիրը շարունակական է լինելու, եւ այս ծրագրի շրջանակում արդեն 65 արցախցի կանայք ստացել են նոր մասնագիտացում եւ ստացել են աշխատանքային գործիքներ իրենց առօրյան եւ ապրուստը ապահովելու համար, 100 երեխա անցել է ֆինանսական կրթության մեկամսյա ինտենսիվ դասընթաց։ Նաեւ հայտարարել ենք, որ 100 արցախցի ուսանող մինչեւ տարեվերջ ստանալու է 50 հազար դրամ կրթաթոշակ։ Կողք կողքի նախաձեռնությունը շարունակական է լինելու։ ID Bank-ը շարունակում է աշխատել տեղահանված արցախցի հայրենակիցների սոցիալական խնդիրների թեթևացման ուղղությամբ։ Աննա Գրիգորյան, այսօր։